բոլոր պայմանագրերը ուսումնասիրվել են, մենք հատուկ հայտարարություն 2 օրից կանենք ամբողջ հանրության համար, հանրապետության համար։ Որ օֆշորային գոտում է գրանցված ընկերություն։ Այս գործարքի հետ կապված ինձ անձամբ ոչինչ չի անհանգստացնում։ Ինչու՞։ Այդքան պարզ։ Բոլորը հիմնավոր են եւ բոլորը պարզ։ Այդ ընկերությունը ունի էներգետիկ բաշխիչ այդ ոլորտում։ Մենք կներկայացնենք, այո, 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 մենք կներկայացնենք բոլորը 2 օրից բոլոր օֆիցիալ հայտարարություն մենք կանենք եւ վաճառքի վերաբերյալ, եւ սեփականատիրոջ վերաբերյալ, եւ գրանցումների վերաբերյալ, եւ ընդհանուր հետագա մեր աշխատանքների հետ կապված բոլորը մեզ էս կներկայացնի 2 օրից բոլորը կներկայացնենք ձեզ։ Հարց հնչեց աղքատներին սուբսիդավորելու, ֆինանսավորելու մասին, բայց մեր դեպքում թանկացման, էներգիայի թանկացման դեպքում կարծես թե սուբսիդավորումը երկար չի ձգում ու դա այդքան էլ։ Գիտեք, բոլոր սուբսիդավորումները արվում են երկրի տնտեսական իրավիճակից ելնելով, եւ այսօր դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը սուբսիդավորում է այսօր։ Հենց ի նկատի ունենալով ձեր ասածը, երկար չի տևի եւ շատ կարճ։ Դա դեռ հարց է, փորձենք տեսնել ինչ կլինի։ Ձեզ նորից 2 օրից կհայտարարեն այդ մասին։